կհիշեք երևի մեր հին դատական ակտերը մեքենագրած էր կամ ձեռագիր տարբերակեր, այստեղ մեզ մոտ դատական ակտն է, հիմա տեսեք, եւ այստեղ տեսեք ձեռագիր տարբերակել կա, որը որ ձեռագիր տարբերակ եղել է, մենք դա էլ ենք պահել։ Սա դատական դեպարտամենտի դատարանների արխիվն է։ Դատարանների արխիվ տպավորությունն այնպիսին է, որ դատական բոլոր գործերը պետք է վերջում հանգրվանեն այստեղ։ Սակայն իրականում այդպես չէ։ Տարածքը փոքր է եւ պայմանները բավարար չեն բոլոր դատարանների գործերը այստեղ հավաքելու համար։ Ցավոք սրտի մենք այսօր չունենք լիարժեք շատ մեծ տարածք, երևի մեզ անհրաժեշտ կլիներ մի հատ մեծ շենք, որ մենք կարողանայինք հանրապետության բոլոր գործերը մինչև որևէ տարեթիվ ընդունել մեզ մոտ։ Մինչև տարվա վերջ կավարտենք ընդունելությունը վարչականից, կանցնենք Երևան քաղաքի բոլոր նստավայրերով հատիկ-հատիկ, կընդունենք, դրանից հետո կանցնենք արդեն մարզերի։ Դատարանների Երևան քաղաքը 2001-ից 6-ը արդեն մեզ մոտ է, 7 թվականից մինչև 16-ը ներառյալ կընդունենք մեր մոտ։ Մարզերից միայն երկուսի, Արմավիրի եւ Տավուշի մարզի դատարանի գործերն են պահվում այստեղ։ Մնացածը Երևանի կամ մասնագիտացված դատարանների գործերն են։ Սակայն մարզերի գործերը այնպես չի, որ ամբողջությամբ այստեղ են։ Կոնկրետ ժամանակահատվածի գործեր։ Մնացածի համար դարձյալ տարածք չկա։ Մարզերից Արմավիրի մարզն ենք ընդունել 2001-ից մինչև 16-ը եւ Տավուշի մարզի գործերը 2001-ից 16-ը բոլորը մեզ մոտ է, առայժմ մարզերից այդքան է։ Եթե Տավուշը կամ Արմավիրը 17-ից բարձր թվերբերի, մենք նույն տեղը իրան շարունակություն չենք կարող, որտեվ չունենք այդ տեղը։ Բայց իմ կարծիքով էլ երևի ճիշտն էլ դա է, որ մի սենյակ առանձնացվեր Արմավիրի մարզի, կար լրացվեր, բայց ցավոք սրտի այդ տարածքը չունենք ու չենք կարող նման ձևով։ Այստեղ վերավելացնեմ 7-ը։ Կոնկրետ Արմավիրը բավականին մեծ խնդիր է ունեցել եւ տարածքի առումով եւ շենքային պայմանների առումով։ Եղել է գործ, որը որ բերվել է այստեղ ընդհանուր գործերի հետ մեկտեղ, բայց քանի որ եղել է անընթերնելի, ամբողջը խոնավացած եւ կրծոտած, այդ գործը ի սկզբանե չենք ընդունում։ Եթե չենք ընդունում, գործերը մնում են ֆիզիկապես այդ մարզում եւ գործերով դիմումները սպասարկում արդեն մարզը, քանի որ գործերը իրանց մոտ է, մեր ենթակայության տակ չի, արխիվ հանձնված չի։ Թեև սա համարվում է արխիվային տարածք, սակայն պայմաններն ամենևին չեն համապատասխանում արխիվի չափորոշիչներին։ Ազգային արխիվում ստեղծված են կան սենյակներ, որտեղ հատուկ պայմաններ կա։ Իրականում այս գործերը հատուկ պայմաններում է պետք պահել, որովհետև իրա եւ սենյակային խոնավությունը, եւ ջերմաստիճանը, եւ լուսավորությունը պիտի պահպանված լինի։ Մենք չունենք այդ պայմանները իհարկե, որտեղ ոնց տեսնում եք, լուսավորությունը ընկնում է, բնականաբար լույսը փչացնում արդեն այդ եւ թանակը տարիների ընթացքում, հա, եւ խոնավությունն է փչացնում։ Հիմա ինչքանով որ հնարավոր է պահպանել գործերը, մեզ մոտ դա արվում է։ Հետագան չեմ կարող ասել, որտեղ այդ ամեն ինչը արդեն մեր մարդկային գործոնից չի, այլ պայմաններից է։ Իսկ պայմանները ստեղծելու համար կարծում եմ շատ մեծ ֆինանսավորում է պետք։ Եթե սարսափելի անընթերնելի վիճակում է, ապա դատարանն է արդեն ակտ գրում, որ այդ գործը խոնացած է, անընթերնելի է, եւ ակտով արձանագրում են, որ այդ գործը արխիվ չի հանձնվել։ Իսկ մեր մոտ բոլոր գործերը, որոնք որ գալիս են, մենք փորձում ենք մշակել, վերականգնել, եթե պատրված է շապկան կամ էջերը ինչ որ վատ վիճակում են, մենք փորձում ենք վերականգնել գործը, որ բարվոք վիճակում լինի, կարողանանք հետագայում աշխատել։ Այս ամբողջ տարածքը գործերն է, յուրաքանչյուր հատված օգտագործում ենք։ Իսկ կան դատարաններ, որ ցանկություն ունեն գործերը բերել ձեզ մոտ, ուղղակի ձեր պայմանները թույլ չտա։ Բոլոր դատարանները ունեն ցանկություն, որտեղ կարծում եմ բոլոր դատարաններում էլ այդ խնդիրը կա եւ բոլորն էլ ուզում են հանձնել գործերը։ Եվ կարծում եմ ճիշտ է, որ բոլորը հանձնեն, որ խմբավորված լինի։ Հիմա պատկերացնում եք, մարդիկ կան, երբ որ գալիս են դիմում գրելու, մենք անընդհատ զանգ են տալի, ասում ենք, որ ես դատարանը մեզ մոտ չի ընդեղա։ Հիմա հանրապետությունում էլ լսել են, որ գործերը հանձնված է, գալիս են մարզերից, այստեղ պարզվում է այդ մարզը մեզ չի հանձնել։